Ռուսաստանի առաջին ալիքով կայացելը ադրբիջանցի հանրահայտ երգիչ Մուսլիմ Մագամայևին նվիրված սերիալի շնորհանդեսը։ Սերիալում նկարագրվում է լեգենդար երգիչ Մուսլիմ Մագամայևի կյանքի և ստեղծագործական ճանապարհը։ Սերիալում դեր է ստացել նաև բանաստեղծ Իլիա Ռեզնիկը, ով խաղացել է ադրբիջանական ժողովրդի համազգային առաջնորդ Հեյդար Ալիևի դերը։ 4-րդ սերիայում ես կհայտնվեմ Հեյդար Ալիևի կերպարում, որին ես շատ երախտապարտ եմ։ Բոլորին պատմում եմ այն մասին, որ հատկապես Հեյդար Ալիևիչի մասնակցության շնորհիվ Բաքվում լույս տեսավ իմ առաջին գիրքը։ Մուսլիմը ինձ և Ալլա Պուգաչովային ծանոթացրեց Հեյդար Ալիևի հետ։ Ենթադրում եմ, որ այդ դերը ինձ հանձնարարվեց Հեյդար Ալիևի հետ իմ արտաքին նմանության շնորհիվ, և բացի դրանից ես իսկապես շատ էի զգում նրան։ Մենք մի քանի անգամ հանդիպեցինք, զրուցեցինք։ Նա հերոս մարդ էր, չափազանց ազնիվ, անվեհեր մարդ։ Սերիալի նկարահանումները կատարվել են Բաքվում, Զելենագրադում և Մոսկվայում։ Իլիա Ռեզնիկի խոսքով սերիալում շատ բարի մթնոլորտ էր, և նա իսկապես դերասաններին տեղափոխեց Մուսլիմի դարաշրջան։ Ֆիլմում պետք է լինեին այլ հայտնի ճանաչելի հայտներ, ինչպիսիք են Ռոբերտ Ռաժդեսվենսկին և Ալեքսանդրա Պախմուտովան։ Չգիտեմ արդյունքում այդ կերպարները մնացին ֆիլմում, թե ոչ, ռեժիսորը փոխվել է, և երևի թե այդ տեսարանները համվել են, քանի որ որոշվել էր ֆիլմում կենտրոնանալ լիրիկական գծի վրա։ Նախագծի վրա աշխատանքը տևել է 5 տարի, իսկ սցենարը պատրաստվել է ավելի քան 4 տարի։ Նախագծի ստեղծման ժամանակ օգտագործվել են երաժշտական տարրեր։ Լիրիկական գծով Մուսլիմի մասին ֆիլմ նկարահանելը ճիշտ որոշում էր, որովհետև նրա ամբողջ կյանքը հիմնված էր սիրո վրա, սերը երաժշտության հանդեպ, սերը Թամարայի հանդեպ։ Մյուզիկալ ժանրի ֆիլմը նույնպես լավ է, չէ՞ որ հնչում են Մուսլիմի երգերը։